Նոյեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետությունը նշում է հետախուզական զորքերի օրը։ Արցախյան պատերազմի ժամանակ կամավորական ջոկատների եւ ինքնապաշտպանական ուժերի կազմում ձևավորվեցին առանձին հետախուզական խմբեր, որոնք տեղեկություններ էին հայտարարում հակառակորդի մասին, միաժամանակ եւ թշնամու թիկունքում իրականացնում դիվերսիոն գործողություն։ 1992 թվականի նոյեմբերի 5-ին կամավորական ջոկատների հիմքի վրա ավարտվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետախուզական զորամասի ձևավորումը։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում նոյեմբերի 5-ը պաշտոնապես ընդունվեց հետախուզական զորքերի օր, որը նշվում է ամեն տարի։ Այսօր իրենց մարտական ընկերներին շնորհավորելու ու հարգանքի տուրք մատուցելու համար Բաղաբուրջի հուշահամալիր էին այցելել մի շարք ազատամարտիկներ։ Բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցել են Արցախյան շարժմանը, անկախ նրանից, որ դերակատարել եւ ինչ մասնագիտությամբ, բոլորին շնորհավորում եմ։ Հետո քանի որ այսօր հետախուզ օրն է, Անջենես հետախույզ կապակցության բոլորին նորից շնորհավորում եմ, զսկում ենք մեր զոհվածների համար, ողջունում ենք իրենց ընտանիքների հետ ցավը պատճառվել եւ մեր վիրավորներին եւ մեր զոհվածներին ինչ կարողանում ենք մենք ընդհանրելով օգտակար ենք, փորձում ենք օգտակարնել։ Շնորհավորում այսօրվա մեր բանակի հետախույզների օրվա կապակցությամբ շատ կարեւոր է, որտեղ մեր ժամանակներում դեռ ձևավորված չէր հետախուզական վաշտերը, գումարտակները, դեռ պրոֆեսիոնալ հիմքերի վրա չէր դրված, ամբողջությամբ կամավորական հիմքերի վրա էր դրված, բայց այսօր փառք Աստծո արդեն մենք շփումներ ունենք հետախուզական գումարտակների վաշտերի հետ, հանդիպումներ ենք անցկացնում, նրանք արդեն պրոֆեսիոնալ մակարդակի են եւ մենք այսօր վստահ ենք, որ հանրահարություններ կատարելու դեպքում մեր զինվորները պատրաստ են։ Արցախյան հակամարտության մասնակիցները հետախույզ դարձան պատերազմի թելադրանքով, կարողանալով կարճ ժամանակում մասնագիտական վարպետություն ձեռք բերել, բազմաթիվ դժվարություններ ու խոչընդոտներ հաղթահարելով կատարել հետախույզի առջև դրված պահանջները։ Կյանքս դիպես, որ մենք ստեղծենք միջոցառ, որ գնանք, մտնենք, նորություն բերենք, կամ ինչ որ լեզու բերենք, պատահել, ամեն ինչ պատահել է։ Դիրքեր ենք տարել առաջ, լեզու ենք բերել, առաջին անգամ որ գնացինք լեզու բերելու, գնացինք մեր զոհված ընկերներից միկրոբներ մեզ հետ, գնացինք հետախույզներով, մի գիշեր մնացինք Փայլասարի այդ մյուս կողմում, հետո իջանք Թոքի գյուղի մոտ ճանապարհը փակեցինք, մի հատ մարդ վերցրինք, այդ պահին վերցնելու պահին զինվորականներ եկան վերջի, հետախույզը չպիտի լի կրակի, պիտի առանց գաղտնի գնա ու գա, էլի, տենց եղավ, հաջողվեց, այդ մարդուն վերեցինք լեզու, էլի, այս մարդը մեր տղաներից մեկուսը ադրբեջանական ֆորմային հագել, որ այդ կապած բերում ենք, այդ պոստավորները, մեր պոստնուկանացները իմացան, թե Թուրքիայի ասում բան, Թուրքի չի ավտոմատը վերցել, այդ ավտոմատը կախած Թուրքի իմացան, թե Թուրքիայի մեր տղաներն են, այդ ակիրը, թե արագին այդ հոգնածությունից սկսեցինք ծիծաղել երկու օր, հոգնած անտառներում ցուրտ, այդ գիշերը չենք մոռանա ինչպես ենք հոկտեմբերի 20 քանիսներ, մարսում ենք 26-ն ինչ շատ ցուրտ էր, մեկ էլ գյուղի ճամփի մոտ, իրանք ունես կրակ վարելու ոչ մի բան, բայց փառք Աստծո հաջողվեց էլի։ Օրվա կապակցությամբ Բաղաբուրջի հուշահամալիրում մի շարք ազատամարտիկներ արժանացան Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի Վազգեն Սարգսյան, Անդրանիկ Օզանյան, Դրաստամարտ Կանայան եւ այլ պետական մեդալների։ Պարտադիր հետախույզներով միշտ հավաքվում ենք, այցելում ենք իհարկե եղբայրական մեր ընկերների մոտ, մեր հարգանքի տուրքն ենք մատուցում, իհարկե այսօր մի քիչ փոխված է նաև այսօր նաև պետք պարգևներ են տալիս, մեդալներ են տալիս, որի համար ուզում եմ շնորհավորեմ բոլոր նրանց, ովքեր որ պարգևատրվեցին եւ իհարկե ամբողջ Հայաստանով մեկ ուզում եմ ընդհանուր առմամբ շնորհավորեմ բոլոր հետախույզներին։ Բոլորին քաջ առողջություն եմ ցանկանում, ուրախ լինենք, երջանիկ լինենք, իսկ մեր Հայաստան աշխարհին խաղաղություն եմ ցանկանում, բայց պատերազմ եղած դեպքում էլ համենայն դեպս մենք պատրաստ ենք նորից հակամարտել։ Հայաստանի Հանրապետության հետախուզական զորքերը կազմավորվեցին պատերազմի ժամանակ, որին հաջողվեց անգամ այդ պայմաններում պատվով հաղթահարել բոլոր դժվարությունները։ Եվ այսօր հայ հետախույզը առավել քան պատրաստ է լուծել իր առջև դրված խնդիրները, ինչպես խաղաղ, այնպես էլ մարտական գործողությունների ժամանակ։ Արդեն երկրորդ անգամ է ձյան տեսքով ձմեռը նախազգուշացնում իր մոտալուտ գալուստի մասին, ինչն ուղղակիորեն պարտավորեցնում է ժամանակից շուտ անցնել ձմեռային ռեժիմի։ Կապանի կոմունալ ծառայությունն այսօր հայտարարություն է տարածել, որով համագործակցության կոչ է անում քաղաքի բոլոր կրթօջախներին
համատիրություններին ու տնտեսվարող սուբյեկտներին, ձմռանը հետիոտնի տեղաշարժը քաղաքում անվտանգ դարձնելու գործում։ Կոմունալ ծառայությունը որոշակի քանակով տնտեսական աղ է տրամադրելու բոլոր կառույցներին, որպեսզի իրենց զբաղեցրած տարածքները, հարակից մայթերն ու կամուրջները պաշտպանեն մերկասառույցից։ Կրթօջախները իրանց մայթերը, իրանց դպրոցների առաջները դեմ մնա, ընդ տնտեսվարող սուբյեկտները իրանց խանութներն, մայթերն, որ կամ մեզ օգնեն, մեր գործը շատ է, էլի, որ իրանք էլ օգնեն, կարողանանք համատեղ աշխատենք։ Ինչ վերաբերում է աղի ու ավազի պաշարին, ապա ծառայության ճարտարագետ Վաչե Ասրյանի խոսքով որոշ մասն արդեն պահեստավորել են, ինչքան էլ պակասում է, ձեռք կբերեն։ Նախնականին պատրաստ ենք, բայց էլի կպատրաստվենք, էլի ձեռք կբերենք, աղել, ավազել, պատրաստ ենք, կարելի ասած, 30-40 տոն աղը մենակ, իսկ ավազը ավելի շատ էլի։ Որքան էլ խիստ է եղել ձմեռը, պահեստավորած աղն ու ավազը բավականացրել են սառցապատ ճանապարհները մշակելու համար, ասում են պատասխանատուները։ Ցանում են 1-3-ի հարաբերակցությամբ, թե ինչքան կօգտագործեն։ Այս տարի ցույց կտա ժամանակը, իսկ ձմեռային ռեժիմն արդեն գործում է։ Կապանի քաղաքապետի հանձնարարությամբ այս տարի գիշերային լույսերը կվառվեն երեկոյան ժամը 18-ից մինչև 24-ը, նախորդ տարվա 18-ից մինչև 23-ի փոխարեն։ Առայժմ աղբահան մեքենաները երթերի նույն քանակն են կատարում, փոխարենը աղբն է նվազել։ Դեռևս չլուծված է մնում քաղաքում թափառող ընտանի կենդանիների հարցը, որոնք ցիրուցան են անում նաև աղբը։ Շատ աղանասուները անտերության են մատնել, այտենց մտնում են մեր գործն են փչացնում, չի երևում։ Ինչ վերաբերում է եղանակի առաջիկա կանխատեսումներին, ապա Սյունիքի մարզային հիդրոմետ ծառայության պետ Ժորա Գևորգյանի խոսքով մինչև նոյեմբերի 9-ը կդիտվի արևոտ եղանակ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 5-ից 7 աստիճանով։ Այսօր Կապանի պետական բժշկական քոլեջի բուժական կոսմետոլոգիա ֆակուլտետի երկրորդ կուրսի ուսանողները դասախոս Ելենա Փարամազյանի հետ միասին անցկացրեցին դեմքի մաքրման վապորիզացիա թեմայով բաց դաս, գործնականում կիրառելու այն, ինչ յուրացրել են 2 ամիսների ընթացքում։ Թեման վապորիզացիա թեման էր, ժամանակակից բոլոր կոսմետոլոգիական սրահներում կիրառվող հիմնական մեթոդներից, որը համակցում է մի քանի տեսակի պրոցեդուրաների հետ։ Ելենա Փարամազյանը նշեց, որ բուժական կոսմետոլոգիա ֆակուլտետի ուսանողները այս տարի հանձնելու են պետական քննություն, եւ նման գործնական պարապմունքները օգնում են ուսանողներին ճիշտ ներկայացնել այն, ինչ ստացել են ուսումնառության ընթացքում։ Նպատակը հիմնականում կայանում է նրանում, որպեսզի բացահայտվեր ուսանողների կողմից յուրացված սեպտեմբեր-հոկտեմբեր ամսվա գիտելիքները, այդ ընթացքում այս առարկան բուժական կոսմետոլոգիան գործնական դասընթացներով է ընթացել եւ հիմնական նպատակը հենց ուսանողների կողմից յուրացված գիտելիքների վերարտադրումն էր, ուսումնական process-ի կողմից նախատեսված կոնկրետ բաց դաս։ Սպասելիքներս բավականին արդարացրեցին, սակայն կիմանանք վերջում պետական քննության ժամանակ, չնայած դեռ առջևում ունենք արտադրական պրակտիկա եւ 1 ամբողջ կիսամյակի դասընթաց եւ պետական քննության ժամանակ արդեն պարզ կլինի։ Ուսանողների համար նույնպես անհրաժեշտ էր նման գործնական պարապմունքները, որի ընթացքում ավելի հեշտությամբ են յուրացնում մասնագիտական հմտությունները։ Քանի որ մենք ունենք պետական քննություն, այս դասընթացները անցկացնելով մենք ավելի լավ ենք պատրաստվում պետական քննությանը։ Այսօրվա մեր դասը վապորիզացիան էր, քանի որ իմ մաշկը բորբոքված է, կատարեցին վապորիզացիա, որի շնորհիվ ես դեմքս ավելի լավացավ։ Բաց դասի ներկայացրած ուսանողների կատարած աշխատանքները գոհացրեց դասախոս Ելենա Փարամազյանին եւ դասի ներկա դասախոսական ողջ կազմին։